Բարև ձեզ, բարև ձեզ։ Պետք է գնալ ընտրության, պետք է ուղղել սխալները։ Իջևանցիների և գոշեցիների հետ հանդիպումների ընթացքում հայտարարել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը։ Խոստովանելով, որ ժամանակին ինքն էլ է սխալվել, երբ կանգնել է Նիկոլ Փաշինյանի կողքին։ Որ ժողովուրդը դուրս էր եկել, ես էլ ժողովրդին եմ միացել, լսելով, որ ասածն իրականություն կլինի։ 8 տարի մեկը տասեք ինչ արել։ Բացի հանձնելուց, բացի պարտվելուց, բացի զոհեր տալուց, բացի գույք հարկ ավելացնելուց, տուժ տուգանք ինչ այ մի բան կարաք ասել։ Րոպեներ անցել է Ծառուկյանը ափսոսանք հայտնել, որ աջակցել է Փաշինյանին։ Ոչ թե Հարվարդ եմ ավարտել, այլ կյանքի դպրոցն եմ ավարտել։ Անգիր գիտեմ, այսօրվա այս օրին, իհարկե, ես էլ եմ մեղավոր, որ նույն Նիկոլ Փաշինյանի համար հրապարակում գնացել ձայն եմ տվել, ինձ հավատացել եմ։ Բայց այսօր ոնց տվել ենք, գնացել պետք է փոխենք, ձեզ ցավոտամ։ Կարևոր բաներից խոսելու փոխարեն անլուրջ բաների հետևից են ընկել իրեն քննադատողները, հայտարարում է Ծառուկյանը Գոշում։ Ծառուկյանը երեք գույնի սառուշկա է հագի, հա, չուզող լավ եմ արել։ Նույնն եմ հագնում, ասում են էլ սառուշկա չունի, մեկ մի գույն է հագնում։ Օրը մի հատ եմ հագնում, ասում օրը մի հատ եք հագնում։ Կամ դեղորյակ ասելու համար տես ասես դեղորյակ։ Այ եղբայր ջան, ես որ միտք եմ ասում, ծրագիր եմ ասում, կարող եք դրան հակադարձեք, հակադարձեք։ Այսօր ասում եմ, պետք է առողջապահություն անվճար լինի, ուսում անվճար լինի։ Ծառուկյանը վստահ է, իր հետ հանդիպման եկած մարդկանցից ոմանց կկանչեն ԿՊԱ-ականները, կհարցնեն, ինչու է իր գնացել ԲՀԿ առաջնորդի հետ հանդիպման։ Նա կասկածի տակ է դնում իշխանության, ժողովրդավարության մասին բարձրագոչ հայտարարությունները։ Դուք ասում եք դեմոկրատիա, ղեկավարը մեր ժողովուրդն է, իմ ժողովրդի ցավը տանեմ, երբ ուզեն, ժողովուրդը չուզի, ես կգնամ, դե ցավը տանեմ, այդ դատարկ խոսքերին մի հավատացեք։ Նա հայտարարել է, թե 52 պարեկի են աշխատանքից հեռացրել Աբովյանում այն պատճառով, որ նրանց հարազատները իր համակիրներն են։ Կոտայքի մարզում 52 հատ պարետ գործից հանել են, որ մարդը քննություն էլ է հանձնա ատեստացիա, որ հերը իմ աշխատողն է, որ իմ աները իմ կողմնակիցն է, եղբայրը իմ կողմնակիցն է, հանել են։ Այսինքն էդ է։ Պարեկներին, ոստիկանություն։ Այո, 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 20 տարի է Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Պարետ ասեք դրա համար, այսպես։ Չէ, պարետներին, այո, այո, հանել են։ Ծառուկյանի այս տեղեկությունը հերքել է ներքին գործերի նախարարությունը։ Ներքին սոցիալական խնդիրներից բացի նաև արտաքին քաղաքական հարցերի լուծումներ ունի ԲՀԿ առաջնորդը։ Նա չի հավատում, թե խաղաղություն է հաստատվել։ Ծառուկյանը այն տառի մեջ այդ տառը բաց թողեց։ Ծառուկյանը պետք է պարեկ ասեր, պարեկ, պարեկ, բայց պարեկ եմ ասել դե ցավոտ։ Կամ Ծառուկյանը իրեք գույնանի սառուշկա է հագնում։ Ծառուկյանի տղեն Բելառուսիայում է, բերել, արա գնացեք դուք մեր գերիներին բերեք։ Ամոթ է, խայտառակ ենք լինում, խաղաղություն եք բերել, բայց գերիները այսօր մեր գեներալներն ու նախագահները այնտեղ նստած են։ Արցախի ճակատագրին կարող ենք արժանանալ, եթե հունիսի 7-ին չփոխվի իշխանությունը, վստահեցնում է Ծառուկյանը ու պատրաստակամություն հայտնում ստորագրել իր խոսքերի տակ։ Այսօր պետք է փոխվի ժողովուրդ, սենց չի կարա շարունակվի։ Շարունակվեց նույն Արցախի ճակատագիրն է գալու։ Ինչ ասել եմ, կարամ գրեմ, ստորագրեմ։ Հիմա Երևան էլ Երևան են ուզում ասեն։ Ախպեր, Երևանը Երևան էլ եղել է, մնալու է։ Փաշինյանին է նաև արձագանքում, որ ասել է Ծառուկյանին ընտրելով Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյին է ընտրում։ Ես էլ ասում եմ, այսօր ով ՔՊ-ին ձեռնատալի, դա տալիս է Ալիևին և Էրդողանին։ Լիլիթ Սարգսյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։